Ատեն, այ Արման Սարգսյանին քանի անգամ ենք տեսել, քանի անգամներն ենք տեսել, մենք հստակ անուններ ունեինք, որ պետք է այդ հստակ անունները տենայինք։ Ուրեմն ես սենց ուղիղ ասում եմ, ստորաբար խաբել են ապե մեզ։ Մեզ ստեղ խոստացել են, որ երկուշաբթի օրը հստակեցված է, բայց բանը հստակեցված չի, այդ դու ասա ժամը։ Մեզ ասացին ախպեր կզանգեք, կգանք, մենք ասացինք չէ, պետք չի որ մեզ զանգեք։ Մենք 12-ին ծնողներով ստեղ կլինենք, երբ որ կլինի այն պահը, որ մեզ կընդունեք, ախպեր ջանը, տիրեք մարդուն հարց տենալու։ Այդ վաղտ կգաք ստե ներքևը մեզի կասեք, մենք կելենք վերև։ Հələ մի տեղ էլ ասում են անձահաստատող փաստաթղթեր բերեք։ Այսինքն դա այնքան մոտիկ էր ընդունելությանը, որ մենք սկի вообще կասկած չենք ունեցել։ Բայց թող էթան ապե հիմի մտածեն, որ իրանք իրանց խոսքի տերը չեն։ Ինձ հիմա չի հետաքրքրում վերևից նստած իրանց ինչ են հրահանգել, ուդար են վեկալում իրանց վրա, թե իրանք են գալի ասում այդ ամեն ինչը։ Ինձ вообще, որ սենց կոպիտ ասած կասնուտ չի անում, թող էթան իրանք մտածեն, որ խոսքը իրանք են տվել։ Ուրեմն իմ ծնողը իմ հերը լավ բառ էր ասում, ասում էր ապե քանի բառը բերանումը տա, ինքն ա քո գերին։ Հենց բերնիցդ հանեցիր, դու ես իրա գերին։ Հիմի սրանք հանել են, գերի են ընկել, չեն կարում իրանց տղամարդկությունը պահեն։ Բա այդ ոնց ասենք, արա խոսք եք տվել, խոսքի տղեկ եղեք, արա։ Իսկ ինչ մնում է Արման Սարգսյանին տենալու, Արման Սարգսյանին չկա տենալու։ Բայց ներողություն, Արման Սարգսյանը նաև միջգերատեսչական Արման Սարգսյանը вообще մեզ չի էլ հետաքրքրում քուր։ Հասկացանք, որտեւ Արման Սարգսյանին բազմիցս տեսել ենք։ Մեզ հետաքրքրում էր երեք կառույցի մարդիկ, երեք պաշտոնյա մարդիկ, որ այդ մարդկանց հարցեր ունեինք տալու, մենք Արման Սարգսյանին հարց չունենք տալու, ախպեր, դու վրցնելով գցելով ջեբներս չի կարելի, չէ։